Սաուդյան Արաբիայի Աբդուլլա Թակավորը Միացյալ Նահանգները ժամանել արյան խցանման հետևանքով վնասված ողնաշարի բարձությունների բուժման համար։ Աբդուլլա Թակավորն իր պատասխանատվությունները փոխանցել է երկրի գահաժառանգ Իշխան Սուլթանին։ Սաուդյան Արաբիայի առողջապահության նախարար Աբդուլլա Ալ-Ռաբիան ասել է, թե Թակավորի առողջությունը կայուն վիճակում է, թե Թակավորը և թե թագաժառանգը 80-ից վեր տարիքի են և երկուսն էլ առողջական խնդիրներ են ունեցել վերջին տարիներին։ Միացյալ Նահանգների արտգործնախարարությունը ինտերնետային ուղերձով հայտնել է, թե Թակավորի այցը բուժման նպատակ է հետապնդում և որ Միացյալ Նահանգները նրան առողջություն է մաղթում։ Ամերիկացի սպառողները սովորաբար չեն սիրում հանրախանութների հանդերձարաններում հագուստ փորձել։ Այժմ որոշ խանութներ փորձում են հանդերձարանները փոխարինել այսպես կոչված կախարդական հայելիների տեխնոլոգիայով։ Նյու Յորքի Մենհեթեն թաղամասի Մեյսիս հանրախանութում տեղադրված այս հայելին մասամբ հանդերձարան է և մասամբ էլ ինտերնետային գնումների կայք։ Հաճախորդը առաջին հերթին նկարվում է, ապա ինտերնետում որոնում է իր նախընտրած հագուստը, այնուհետև մատի մի քանի հպումներով նա կարող իր ընտրած հագուստը դիտել հայելու մեջ երևացող և իր մարմնիչափերը կրկնօրինակող նկարի վրա։ Համակարգիչը ցանկացած հանդերձանքի համապատասխանող լրացուցիչ պարագաների ընտրությունից բացի կարող է նաև հաճախորդի նկարը ուղարկել նրա ընկերներին խորհուրդ ստանալու համար։ Կախարդական հայելու տեխնոլոգիան շատերի կարծիքով ամբողջ աշխարհի հանրախանութներում կհայտնվի մինչև 2015 թվականը։ Մինչ ամերիկացիները պատրաստվում են տոնել գոհաբանության օրը, անբարենպաստ եղանակային պայմանները երկրի միջին և արևմտյան նահանգներում մտահոգություն են պատճառում ճանապարհորդելու պատրաստվող բազմաթիվ ամերիկացիների։ Ուժեղ փոթորիկները, դյունամրիկներն ու ամպրոպները տարածվում են Յուտայից մինչև Կոլորադո և Տեխասից մինչև Հյուսիսային Կարոլինա նահանգները։ Վաշինգտոնի նահանգի Սիատլ քաղաքում վաղաժամ դյունամրիկները երթևեկության խաթարումներ և վթարներ են պատճառել գլխավոր մայրուղիների վրա։